Բարև ձեզ։ Եկեք շարունակենք խոսալը canvas element-ի մասին, բայց նախ եւ առաջ եկեք վերհիշենք ինչ ենք սովորել մինչ հիմա։ Ուրեմն ինչպես կարելի է ստեղծել canvas element-ը։ Նույն նախ HTML-ում պետք է ստեղծել element-ը canvas, այսպես, կարող ենք տանք իրեն լայնություն բարձրություն, width թող լինի ուրեմն 500, height բարձրություն թող լինի ասենք թե 300։ Եվ եկեք տանք իրեն սահման border թող լինի solid 1 pixel red։ Running անում եւ ահա տեսնում ենք մեր canvas-ը էկրանի վրա։ Հիմա եկեք JavaScript-ի մասը անենք։ Ուրեմն եկեք հղում ստանանք այս DOM element-ին։ const canvas document.query selector, query selector-ով մենք գնում ենք եւ գտնում ենք այն element-ը, որ մեզ պետք է canvas։ Եկեք անունով select անենք իրեն եւ հիմա այս canvas-ից եկեք ստանանք այն object-ը, որին կցած են այն ֆունկցիաները, որ մեզ պետք են։ Get context 2D եւ դա ուրեմն վերագրենք մի փոփոխականին context, ասենք թե sense։ Հիմա այս context-ով մենք կարող ենք նկարենք, օրինակ fill rect-ով, rect, fill rect-ն շնորհակալ լծրու ուրեմն ուղանկյուն, տալիս ենք իրան x-ը, y-ը, լայնությունը եւ բարձրությունը, ասենք թե sense։ Ռան ենք անում եւ ահա խնդրեմ տեսնում ենք էկրանի վրա նկարած։ Հիմա նաեւ կարող ենք իհարկե գույնը փոխենք context.fill style, որը ասենք թե կարմիր, red, խնդրեմ։ Հիմա իրականում շատ տարբեր ֆունկցիաներ կան գցած այս object-ին, որպեսզի տեսնենք բոլորը, ուրեմն նայեք ինչ են Google-ին հարցնելու։ Մեզ պետք է canvas-ի context 2D-ն, չէ՞։ Դեք դրանց էլ գրենք, ուրեմն canvas-ի context 2D-ն։ Եվ գրում ենք API, որտեղ միշտ հիմնա API-ն շակումա այն ֆունկցիաների ցուցակը, հա՞, կարելի ասել։ Okay, API, մտնում ենք մեջը, եւ ահա խնդրեմ, ուրեմն կան, եթե ուրեմն մենք search անենք fill rect, ահա խնդրեմ, նույնիսկ այդտեղ օրինակ կա stroke-ով, fill-ով, նաեւ ինչպես կարելի է գիծ նկարել, իրականում կարելի է ուրեմն կլորակներ նկարել, լիքը տարբեր բաներ։ Կարճ ասած, այդտեղ կարելի է կարդալ, ուսումնասիրել, լադիդա։ Հիմա մենք նաև խոսացինք, որ հիմնականում երբ որ մենք նկարում ենք էկրանի վրա, միշտ արժի ուրեմն ինֆորմացիան, որը նկարագրում է իրավիճակը, հա, ինչ ենք ուզում նկարենք էկրանի վրա եւ այլն, պահում ենք առանձին, իսկ այն կոդը, որը այդ ինֆորմացիան ուրեմն գցում է էկրանի վրա, նկարում է էկրանի վրա, պահել առանձին։ Նենց որ եկեք սենց անենք, ստեղծենք առանձին ուրեմն data, ինֆորմացիա, որի մեջ ուրեմն եկեք ուրեմն այս ինֆորմացիան թե այս բանին ընդհանրը նկարագրենք այս տուփը, ապագայում կարող ենք նկարագրենք ասենք մեր հերոսին, փամփուշտին, հակառակորդին, բայց այս բանին եկեք ընդհանրը նկարագրենք մի հատ տուփ, հա, շատ բարձ սկսենք։ Ինչա մեզ պետք տուփի մասին իմանալ, որտեղ է ինքը, իր չափը, իր գույնը, չէ՞, այնց էլեմենտար բաներ, եկեք նկարագրենք իրեն։ Ուրեմն թող իրա տեղը լինի x-ը թող լինի 10, y-ը թող լինի եւս 10, բարձրությունը թող լինի ասենք թե 50, լայնությունը width թող լինի եւս 50 ասենք թե, եւ եկեք գույն տակ իրեն fill style թող լինի ասենք թե red, ասենք թե sense մի բան։ Հիմա այս ինֆորմացիան եկեք նկարենք էկրանի վրա, այնպես որ եկեք ասենք data.fill style, data.x, data.y, data.width եւ data.height։ Հիմա հիմնականում ամբողջ միտքը ինչի ենք առաջարկում, որ այս ինֆորմացիան պահենք առանձին, այս ինֆորմացիան պահենք առանձին, որովհետեւ եթե այս ինֆորմացիան փոխվի, մենք կարող ենք ընդհանրապես այս կոդը նորից աշխատացնենք և ոնց որ թարմացնենք այն, ինչ որ գտնվում է էկրանի վրա։ Դենց որ եկեք այս կոդը փաթեթավորենք մի հատ ֆունկցիայի մեջ draw, ահա, եւ ահա խնդրեմ, եթե հիմա այս draw ֆունկցիան մենք կանչենք, ահա խնդրեմ, նույն բանն է կնկարում մոտավորապես, ուղղակի դենց 50-ը 50-ի վրա տուփ հագցում էկրանի վրա։ Հիմա next-ը, ուրեմն նախ browser-ը ինչպես է աշխատում, սա կարևոր դետալ է։ Ուրեմն browser-ը մոտավորապես ամեն մի վարկյան 60 անգամ, okay, ամեն վարկյան մեջ 60 անգամ
ուշադրությունը դարձնում domain, այսինքն այդ object-ներին, որը նկարագրում է HTML-ին, ուշադրությունը դարձնում CSS-ին, այն ինչ որ նկարագրում է այդ DOM-ը վերջում ոնց պետք է հայտնվի էկրանի վրա, եւ այդ ամեն ինչը համեմատում է էկրանի իրական նկարի հետ։ Եթե որևէ բան փոխվում է, նա գնում է եւ սկսում է այդ պիքսելները փոխել։ Այսպես ասած, ինքը ոնց որ նկարում է էկրանի վրա։ Այսինքն ինչ է ստացվում, որ browser-ը ունի հետեւյալ դերը, որ ինքը անընդհատ նայում է իրավիճակը, նկարում է էկրանի վրա։ Նայում է իրավիճակը, նկարում է էկրանի վրա։ Okay։ Okay, իսկ նայեք ինչ մենք կարող ենք անենք։ Մենք կարող ենք ուրեմն նենց անենք, որ browser-ին խնդրենք, որպեսզի միջև նկարել է էկրանի վրա, կանչի մի հատ ֆունկցիա։ Next-ը։ Մենք կարող ենք կանչենք ուրեմն հետեւյալ ֆունկցիան request animation frame։ Եվ տանք իրեն մի հատ function։ Okay։ Սա ինչ է նշանակում։ Request animation frame նշանակում է, որ browser, ասում ենք, browser ջան, միջև նկարել է էկրանի վրա, մի հատ կանչիր այս ֆունկցիային։ Մենք մի քիչ գործ ունենք անելու։ Okay, այդ գործը կանենք, երբ որ ավարտվի այդ ֆունկցիան, նոր ոնց որ գնաս ու կնկարես էկրանի վրա։ Բայց սա, եթե մենք ընդհանրապես կանչենք այս ֆունկցիան sense մի անգամ, առաջին անգամ միջև նկարել ենք մի հատ այդ մեծ ֆունկցիան կկանչի, եւ դրանից հետո կշարունակի ցիկլը եւ անթատ նկարի։ Իսկ մենք ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք, որ ինք ամեն նկարելուց առաջ կանչի մեր ֆունկցիան, ամեն նկարելուց առաջ։ Դրա համար մենք կարող ենք անենք այսպես, նայեք։ Ուրեմն ստեղծենք մի հատ function loop, շն, կոչենք loop։ Եվ այս loop function-ի մեջ ասենք request animation frame, բայց ֆունկցիան, որ մենք կփոխանցենք, թող լինի loop։ Եվ եկեք loop կանչենք ստեղից։ Ինչ է հիմա տեղի ունենում։ Մի րոպե, մի հատ սենց անեմ։ Այսինքն ինչ է ստացվում, որ ստեղ մենք կանչում ենք այս ֆունկցիան, չէ՞։ Այս ֆունկցիայի մեջ մենք ասում ենք request animation frame, որը նշանակում է հաջորդ անգամ նկարելուց առաջ մի հատ կանչիր այս ֆունկցիային, օքեյ։ Ինքը ուրեմն հաջորդ անգամ նկարելուց առաջ կանչում է loop, որը ասում է, օքեյ, հաջորդ ապագայում նկարելուց առաջ կանչիր այս loop-ը։ Ինքը ասում է, հա, կկանչեմ։ Գնում է նկարում է բան ու հաջորդ անգամ ասում է, ու մի հատ ֆունկցիա ունեի, որ պետք է կանչեի։ Կանչում է այդ ֆունկցիան, որը այս ֆունկցիա է, որը ասում է, օքեյ, իսկ հետո հաջորդ անգամ նորից այս ֆունկցիան կանչի։ Պատկերացեցիք, ու տենց ստացվում է մի հատ loop։ Իսկ հիմա ստեղ ինչ կարող ենք անենք։ Մենք այդ draw ֆունկցիան կարող ենք կանչենք հիմա ստեղից։ Էս հանենք։ Այսինքն հիմա եթե res run անեմ, գիտեք ինչ է հիմա կատարվում։ Հիմա այս տուփը անընդհատ նկարվում է էկրանի վրա, իրար վրա, ամեն վայրկյան 60 անգամ։ Ապացուցեմ ձեզ։ Նայեք ստեղ։ Որպեսզի ապացուցեմ, եկեք նենց անենք, որ այս տուփի իրավիճակը այս loop-ի ընթացքում փոխվի։ Այդ ժամանակ դուք կտեսնեք տարբերությունը, հա, պիքսելների։ Եկեք ինչ անենք, եկեք sense անենք։ Եկեք այս data-ի x-ը մի հատով փոխենք։ Data-ի x-ը թող լինի data.x + 1, որը կարող ենք անենք, ասենք += 1, չէ՞։ += 1։ Նայեք ինչ է ստացվում։ Կանչում ենք այս loop-ը, չէ՞։ Ասում ենք, օքեյ, browser ջան, հաջորդ անգամ, երբ որ պետք է նկարես, մի հատ այս ֆունկցիան կանչի։ Այս ֆունկցիան, երբ որ մենք ինքը ուրեմն գայս ենք ստեղ, x-ը մի հատ առաջ ենք տալիս եւ կանչում ենք draw։ Okay։ Հետո ինքը, քանի որ ավարտվում է այս ֆունկցիան աշխատելը, browser-ը գնում նկարում է։ Հետո հաջորդ անգամ request animation frame-ը, երբ որ պատրաստվում է, հեսապետի էլիպսոնները փոխի, նույնիսկ կանչում է մեր ֆունկցիային։ Մեր ֆունկցիան x-ը մի հատ էլ առաջ տալիս ու canvas-ը փոխում է։ Էլի հիմա browser-ը գնում է նկարում է։ Հետո հաջորդ անգամ նկարելուց առաջ էլի մեզ է կանչում։ X-ը մի հատ առաջ է գնում, canvas-ը նորից նկարում ենք, նորից ինքը շարունակում է ու նկարում է։ Նայեք ինչ է կատարվում։ Հիմա երևի հարց ած ես ծապում։ Ինչու է տուփը աճում։ Ինչու ինքը չի շարժվում։ Բացատրեմ։ Հիշեք, որ մենք canvas-ը դա ոնց որ պատկերացրեք որպես կտավ։ Okay։ Կտավի վրա եթե դուք նկարեք մի հատ տուփ, չէ՞։ Հետո մի քիչ հետո մոտիկանաք եւ նկարեք եւս մի հատ տուփ, բայց մի քիչ աճ։ Հին տուփը չեք ճնջել, դեռ ընդեղ է։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք նկարում ենք տուփ,
որի վրա մի քիչ շեղված մենք նկարում ենք մի հատ էլ տուփ, որի վրա մի քիչ շեղված նկարում ենք մի հատ էլ տուփ, իսկ եթե այդ տուփերը ամբողջովին կարմիր են, խնդրեմ, sense մի բան է ստացվում։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք որպեսի տեսնենք մի հատ տուփ շարժվելուց, միչև նորից նկարելը պետք է հին տուփը ջնջենք, չէ՞։ Նայեք ստեղ։ Ուրեմն ստեղ մեր draw ֆունկցիայից միչև նկարելը այս նոր տուփը եկեք ջնջենք։ Կա մի հատ ֆունկցիա, որը կոչվում է ոչ թե fill rect, այլ clear rect։ Clear նշանակում է ոնց որ մաքրի, clear, clear rect։ Ինքը էլի տենց ոնց որ ուղանկյուն է նկարում, բայց պատկերացեք տենց ռետինով, հա, ինքը ուղղակի ջնջում է ամեն ինչ, ինչ որ այդ XY-ի լայնությունն եւ բարձրությունի մեջ է։ Այսինքն ինչ ստեղ կարող ենք անել, կարող ենք ասենք context dot clear rect։ Եվ գիտեք ինչ, եկեք ամբողջ գրատախտակը, ամբողջ կտավը, ամբողջ canvas-ը ծերից ծեր ջնջենք։ Ուղղակի։ Ինչու՞ չէ։ Դե ամբողջ կտավը սկսում է 0-0-ից, չէ՞, եւ գնում է միջև իր լայնությունը։ Ինչպես կարելի է գտնել կտավի լայնությունը։ Կտավ canvas լայնություն width canvas.width։ canvas.height։ Okay, հիմա եկեք տեսնեք ինչ է կատարվում։ Ահա, հիմա մի հատ ուբ շարժվում է։ Ինչու՞, որովհետև ամեն նկարելուց առաջ browser-ը կանչում է մեզ, մենք x-ը մի հատ առաջ ենք տալիս, հետո canvas-ի վրա հինը ջնջում ենք, նոր այդ ուբը, այդ գցում ենք այդ canvas-ի վրա, նկարում ենք այդ canvas-ի վրա, նոր browser-ը այդ canvas-ի իրավիճակը վերածվում է pixel-ների էկրանի վրա, եւ ահա մեր ուբը մի հի շարժվում է։ Նորից երբ որ browser-ը պատրաստվում է նկարել, կանչում է մեզ, մենք մեր x-ը մի քիչ առաջ ենք տալիս, canvas-ը, հին canvas-ը ինչ որ կար, սաղ ջնջում ենք, նոր այդ տուփի տեղը նկարում ենք այդ տուփին, եւ երբ որ մենք ուրեմն ավարտում ենք canvas-ը, դա ուրեմն canvas-ը, այսինքն browser-ը, այդ ամեն ինչը փոփ նկարում է էկրանի վրա։ Եվ ահա այդ ցիկլը անդադ մեր կոդը կանչելը եւ էկրանի վրա նկարելով, մեր կոդը կանչելը էկրանի վրա կնկարելով, այդ ցիկլով ահա խնդրեմ մեր տուփը այսպես շարժվում է։ Հիմա եկեք սենց անենք, եկեք այս կոդը դնենք մի հատ ուրիշ մի հատ ֆունկցիայի մեջ, որը թող կոչվի update, հա, թարմացնել, այսպես ասած։ Ինչու՞, որովհետև ստեղ մենք աշխատում ենք ինֆորմացիան փոխելով, չէ՞։ Դենց որ եկեք ինֆորմացիան փոխենք մի տեղ ու նկարենք ուրիշ տեղ։ Դենց որ եկեք ստեղծենք մի հատ function update եւ ընդհանրապես վեցնենք այս նույն կոդը։ Եվ դնենք այս update-ի մեջ։ Պուպ։ Եվ ստեղից ուրեմն կանչենք update։ Այսինքն ինչ է ստացվում։ Հիմա ամեն ցիկլի ժամանակ, միչև նկարելը էկրանի վրա, browser-ը կանչում է այս loop-ը։ Այս loop-ում մենք ստեղծում ենք հաջորդ խնդրանքը browser-ին, որ okay, բայց հաջորդ անգամ էլ որ նկարես, էլի ինձ մի հատ կանչի, դա անում ենք այստեղ։ Հետո կանչում ենք update, թարմացնել, այսպես ասած, որպեսզի ինֆորմացիան թարմացնենք հիմիկվա իրավիճակից ելնելով, եւ drawing կանչում, որպեսի canvas-ին վրա նկարենք, մեր կտավի վրա նկարենք, եւ երբ որ մենք ավարտում ենք, browser-ը այդ կտավը կարդալով, այդ ինֆորմացիան վերածվում է pixel-ներին եւ գցում է էկրանի վրա։ Okay, հիմա ինչ կարելի անել։ Հիմա այստեղ update-ի մեջ կարելի է մի քիչ լոգիկա գրել։ Երևի նկատեցիք, որ tup-ը, երբ որ մենք sense ուղարկեցինք, ինքը sense գնաց ու էկրանից դուրս եկավ ու տենց շարունակեց գնալ։ Եկեք նենց անենք, որ այս tup-ը, երբ որ գնա հասնի այս սահմանին, հետո ոնց որ խփի հետ կա։ Okay, ինչպես դա կարելի է անել։ Դե նայեք, ուրեմն կարելի է այստեղ ստուգել if, եթե data.x-ը, ուրեմն ավելի շատ է, ավելի մեծ է, քան canvas-ի լայնությունը .width, ապա այս ժամանակ, հա, բայց մի ոպե, մենք միշտ անում ենք +1, չէ՞։ Եկեք այդ 1-ի տեղը ստեղծենք մի հատ փոփոխական x delta, որը թող լինի 1, մենք անընդհատ կգումարենք x delta, բայց նայեք ստեղ, երբ որ ուրեմն այս x-ը քանի 1 են գումարում, ինքը գնում է դեպի աջ, չէ՞, ինքը գնում է, երբ որ կորում է, մենք ո՞նց անենք, որպեսզի ինքը հետ գա։ Մենք պետք է գումարենք -1, որպեսզի ինքը հետ գա, չէ՞։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ մենք այս x delta-ն, երբ որ ինքը կտավի լայնությունից դուրս է գալիս,
կարող ենք շուրջ տանք եւ x դելտան դելտա դարձնենք -1 Okay, դե եկեք այս ստուգենք հիմա run ուրեմն գնում ա մի քիչ դանդաղ գնում որտեղ մի պիքսելով ա գնում հիմա ա հետաքրքիր դուրս եկավ բայց հետ եկավ չէ դուրս եկավ բայց հետ եկավ իսկ ինչու դուրս եկավ որտեղ ստեղ մենք x-ն ենք իրա ստուգում իրա ձախ կողմն ենք ստուգում որպեսի ստուգենք իր ամբողջ լայնությունը մենք պետք է անենք եթե data x plus data.line-ն with եթե դա է ավելի մեծ նոր հիմա նայեք եկեք հիմա ստուգենք run ենք անում այ հիմա հենց իր եզրը դիպչի պետք որ հետ գա սա տեսնենք կապավ եւ հետ եկավ տեսակ բայց հիմա ինչն է խնդիրը որ հիմա որ սենց հետ գա սենց շարնակելով կգնա ու մյուս կոմից դուրս կգա Խնդրեմ, դուրս եկավ ու տեն շարնակեց գնաց։ Ինչպես դա կարելի է փոխել։ Դե կարելի է միատել else if։ Եթե ուրեմն data.x ավելի փոքր է, քան 0, իսկ այդ սահմանը 0 է, չէ՞, մեր ձախ կողմի սահմանը 0 է։ Հենց որ հենց այդ սահմանից դուրս եկավ տուփը, արդեն գիտենք, որ վсё, արդեն գնում ենք սխալ կողմ, պետքա շուրջ տանք։ Այդ ժամանակ մենք կարող ենք անենք x delta թող լինի 1։ Եվ գիտեք ինչ, որպեսի մի քիչ արագ շարժվի, ոչ թե 1, թե այլ թող 10-ով շարժվի, էլի, 10-ով, 10-ով եւ 10-ով։ Գեք մի քիչ արագ թող շարժվի։ Ուի, հիմա գնում գալիս է շատ արագ։ Երևի նկատեցիք, որ ես եթե ուզում եի արագությունը փոխել, ես պետք է փոխեի եւ ստեղ, եւ ստեղ, եւ ստեղ։ Եկեք ավելի խելացի բան անենք։ Արագությունը թող ընդհանրապես սա որոշի եւ ստեղ ընդհանրապես ասենք x delta անգամ հավասար -1 Այսինքն ինչ է ստացվում որ իսկ ստեղ էլ իրականում կարող ենք անենք անգամ հավասար -1 Ինչու որտեղ մինուս անգամ մինուս եղավ պլյուս մինուս անգամ պլյուս լինում է մինուս չէ Խնդրեմ հիմա եթե աշխատացնենք գնում գալիս է ավելին ասեմ այս լոգիկան ամբողջությամբ մենք կարող ենք անենք or-ով or Քանի որ այս լոգիկան եւ այս լոգիկան նույնն է, այս կարող ենք վերցնենք եւ դնենք ստեղ, այս ամեն ինչը հանենք եւ կստանանք նույն արդյունքը։ Նայեք։ Տեսակ, գնում գալիս են։ Հիմա մենք բացի x-ից նաեւ նման մի բան կարող ենք անենք y-ով։ Չէ՞։ Նույն լոգիկան է, ուղղակի այս անգամ ոչ թե կողքի սահմաններն ենք ստուգում, այլ վերևի եւ ներքևի, բայց լոգիկան իրականում նույնն է։ Եկեք փորձենք, եկեք մի հատ էլ ստեղծենք let y delta թող լինի, այդը թող լինի 10, ինչու՞ չէ։ Այս ամբողջ լոգիկան մնում է գրեթե նույնը, ուղղակի y-ներով ենք աշխատում եւ բարձրությունով height եւ y։ Եվ ստեղ անում ենք y delta։ Եվ ստեղ ուրեմն data.y plus հավասար է y delta։ Ահա, հիմա եթե աշխատացնենք, ուի Ավես աջեմ։ Հիմա եթե ուզում ենք արագությունը մի քիչ իջացնենք, եկեք գիտեք ինչ անենք։ X-ի արագությունը քչացնենք, բայց ոչ թե y-ի։ Եկեք X-ի արագությունը մի քիչ ավելի քչացնենք, ասենք դարձնենք 5։ Wow. Հիմա y-ը ավելի շուտ է փոխվում, քան թե x-ը։ Կարող ենք երկուսն էլ բավականին տենց դանդաղացնենք, երկուսն դնենք 2, ինչու՞ չէ։ Հիմա մի քիչ ավելի տենց քնածնողը։ Okay։ Տենց կարելի է փոխել արագությունը։ Հիմա այլը արդեն պատկերացնել, ասենք խաղի ժամանակ ինչպես կարելի է, հա, սենց բաներ օգտագործել, հա։ Պատկերացրեք, ասենք ինչ որ մեքենա ենք շում ու ինչ որ արագանում կամ դանդաղանում կամ ես իմ որոշ ժամաններ, օրինակ եթե փամփուշտ եք կրակում, արագա գնում, բայց մնացածը ավելի դանդաղ են շարժվում։ Հա, այս ամեն ինչը կարելի է ղեկավարել ներողություն, այսպեսի փոփոխականներով եւ սենց բարձ լոգիկայով։ Այսքանը, այսինքն հույսով եմ այս տիպի լոգիկան բարձր, հղումը դեպի այս կոդը ես կդնեմ ուրեմն վիդեոյի տակ, հարցեր ունենաք գրեք։ Շատ շնորհակալություն։ Բարև։